Արդեն 3-րդ տարին է Հայաստանում աճում է գործազրկության թիվը։ Չնայած իշխանությունների այն հավաստմանը, թե 2009 թվականի տնտեսական ճգնաժամից հետո Հայաստանը շարունակ գրանցում է տնտեսական աճ։ 2010-ից 2019 թվականների ընթացքում Հայաստանի ՀՆ-ն կազմել է 3.5%։ Ազգային վիճակագրական ծառայության տվյալներով, եթե 2013 թվականին Հայաստանում գործազրկների թիվը կազմում էր 224,600, 2014-ին այս թիվը 242,100 էր, 2015 թվականին արդեն 243,700։ Գործազրկների թիվը շարունակում է ավելանալ և հիմա։ Ազգային վիճակագրական ծառայության հրապարակած վերջին տվյալը ապրիլ ամսվա ցուցանիշն է, որտեղ Հայաստանում նշված է, որ գործազրկների թիվը կազմում է 80,700։ Այս թիվը նախորդ տարվա նույն ժամանակահատվածին ավելի քիչ էր, 74,200։ Թե մի քանի տարի շարունակվող տնտեսական աճի պայմանում ինչու է ավելանում գործազրկների թիվը, այս մասին մենք կզրուցենք տնտեսական լրագրող Հայկ Գևորգյանի հետ։ Հայկ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Եվ ինչու երբևէ թվերը եւ իշխանության ներկայացրած այսպես հաստատուն աճերը երբևէ չեն համապատասխանում։ Նախ խոսել Հայաստանում հրապարակվող պաշտոնական ցուցանիշների մասին ու որևէ կասկած չարտահայտել, դա կլինի ոչ օբյեկտիվ մոտեցում, հա, այսպես ասենք։ Մեզ ասում են, որ 2009 թվականից սկսած Հայաստանում անընդհատ արձանագրվում է տնտեսական աճ, նույնիսկ 2014 թվականի համար, թե 13 թվականի համար ցույց տվեց 7.2% տնտեսական աճ, հա, բայց 2009-ից մինչև այսօր Հայաստանի համախառն ներքին արդյունքը դոլարով արտահայտված գրեթե չի փոփոխվել։ 10-10.5 միլիարդ դոլարի կարգի, այսինքն եթե մենք վերցնենք ազգային վիճակագրության տված թվերը, ապա 2009 թվականից մինչև այսօր տնտեսական աճը, մեր տնտեսությունը պիտի աճած լիներ մոտավորապես 20%, հա, այսպես, բայց ակնհայտ է, որ չի եղել, ու դրան համոզվելու համար պետք է նայել ուղղակի համախառն ներքին արդյունքի դոլարային արտահայտությունը։ Ինչ վերաբերում է գործազրկությանը, այն թվերը, որ մենք նայում ենք ազգային վիճակագրության հրապարակած պաշտոնական թվերը, դրանք ավելի շուտ գնահատականներ են, ոչ թե կոնկրետ հաշվառում, հա։ Օրինակ, ինչպես դուք նշեցիք, ապրիլին մոտ 80,000 գործազուրկ, դա ոչ թե գործազուրկների թիվն է, այլ պաշտոնապես գրանցված գործազուրկներ, այսինքն նրանք, ովքեր գնացել են զբաղվածության կենտրոն և գրանցվել են որպես գործազուրկ։ Իրականում գործազրկության թիվը շատ ավելի մեծ է, բայց ասել, թե կոնկրետ որքան է, ոչ մեկ չի կարող։ Ինչի՞, որովհետև մի կողմից կա գործազրկություն, որը չի արձանագրվում, մյուս կողմից կա թաքնված աշխատանք, որը նույնպես չի արձանագրվում, բայց շատ այսպես, ինչպես ասեմ, մոդելավորումների, տարբեր միջոցներով գնահատումների արդյունքում կարելի ասել, որ Հայաստանում գործազրկություն 20% է մոտավորապես, այսպես, որը սարսափելի բարձր թիվ է, շատ բարձր։ Իսկ ինչու է գործազրկությունը աճում, դա հենց այն պատճառով, որ տնտեսությունը չի աճում, հա, ի հեճուկս պաշտոնական տվյալների, թե տնտեսությունը աճում է, արդյունաբերությունը աճում է, գյուղատնտեսությունը աճում է, մի քանի ոլորտներ կա, որտեղ աճ չի արձանագրվում ընդհանրապես, բայց իրականում Հայաստանի տնտեսությունը խոր լճացման, խոր ճգնաժամի մեջ է, ու արդեն, այսինքն, այսպես ասենք, 2009 թվականից հետո Հայաստանը դուրս չի եկել այդ վիճակից, իսկ 2014 թվականից սկսած նույնիսկ նոր մի ալիք ճգնաժամի հասավ Հայաստան, ինչ պայմանով է Ռուսաստանում իրավիճակի հետ և մասնավոր տրանսֆերտների նվազման հետ։ Այսինքն այստեղ կարող ենք արձանագրել, որ թվերը ֆիկտիվ են և կարող ենք գործազուրկների աճ հասկանալ, որ ավելանում է նաև այն պայմանում, երբ երկրում ավելանում է նաև մեկնողների, Հայաստանից մեկնողների թիվը։ Եթե դուք ուշադիր նայեք ու համադրեք ազգային վիճակագրական ծառայության հրապարակած թվերը, մենք կտեսնենք այնտեղ, որ աճում է ոչ միայն գործազրկությունը, այլ նվազում է զբաղվածությունը, այսինքն մարդիկ են գնում, հա, եթե մենք վերցնենք տնտեսական ակտիվ բնակչության թիվը,
ակտիվ բնակչության թիվը նվազում է։ Դրա արդյունքում ոնց որ այսպես գործազրկության թիվը նվազում է ավելի ցածր տեմպով, իրականում ինչքան որ պիտի լիներ, պիտի արձանագրվեր, հա, սա զուտ գնահատականների մակարդակով, այսպես որովհետև ինչպես ասացինք, լուրջ շատ այսպես մասնագիտական խորը հաշվարկներ, թե ինչքան է Հայաստանի գործազրկությունը, չկա, ուղղակի ակնհայտ է, որ տարեց տարի գործազրկների թիվը աճում է, տարեց տարի Հայաստանի տնտեսությունը առնվազն չի աճում, եթե չասենք չի նվազում, ու այստեղ սпасել, որ նվազող տնտեսության պայմաններում գործազրկությունը կնվազի, զբաղվածությունը կաճի, կարծում եմ անիմաստ է, պետք չի սпасել իմանալ։ Այսօր ոստիկանությունը հրապարակել էր տեսանյութ, որտեղ ներկայացնում էր Պարեկապահական գունդը գրաված անձանց զբաղվածությունը եւ հատուկ շեշտված էր, որ Պարեկապահական գնդում գտնվող անձինք հիմնականում գործազուրկներ են, մարդիկ, որոնք չունեն աշխատանք եւ գտնվում են սոցիալապես բավականին դժվար պայմաններում։ Մենք կարող ենք արձանագրել, թե ինչպիսի բացասական հետևանքներ է հանգեցնում իրականում գործազրկությունը, որովհետև հենց նույն սոցիալական խնդիրների արդյունքում մենք կարող ենք տեսնել այլ նմանատիպ, այլ օրինակներ։ Գիտեք, այն ինչ որ կատարվեց ՊՊՑ գնդում, հա, դա իմ կարծիքով, ես մասնագետ չեմ, բայց իմ կարծիքով ունի բազմաթիվ պատճառներ, հա, բազմաթիվ։ Դա երկրում արդարության բացակայությունն է, ընտրությունների կեղծելն է, ընտրությունների միջոցով, այսինքն սահմանադրական ճանապարհով իշխանապահության հասնելու անհնարինությունը, հա, օրինակ դժվար է զուտ, եթե տնտեսական տեսանկյունից նայենք, հա, 2008 թվականի ճգնաժամից հետո Հայաստանում պիտի մի 10 անգամ արդեն իշխանություն փոխված լիներ, ոնց որ բոլոր քաղաքակիրթ երկրներում, այն թե ճգնաժամը իշխանությունն է փոխվում, չի կարող չլինել։ Իսկ եթե մենք նայենք այսօր իշխող այդ կուսակցություն կոչվածը, հա, գնալով ավելի շատ ձայներ է ստանում։ Այդպես բան չի կարող լինել, դա նոնսենս է, հա, քաղաքական տնտեսական իմաստով դա նոնսենս է։ Եվ ահա այդ դեպքերի հետ կապված իհարկե կա նաև սոցիալական բաղադրիչ։ Չեմ ասի, որ դա գերակա է, չեմ ասի, որ դա շատ մեծ է, դա փոքր բաղադրիչ է, բայց իհարկե կա նաև դա, կարող է լինել նաև դա։ Լուրջ վերլուծությունների կարծում կարիք ունի մասնագետների բան, բայց եթե ասենք մարդիկ, այսպես ասեմ, հա, աշխատում են, ստեղծագործ աշխատանքով են զբաղվում, հա, ստեղծում են, չգիտեմ, կարողանում են լիարժեք ապրել, ասենք սոցիալական խնդիրները շատ ավելի քիչ են, քան հիմա է, եւ այլն, մարդկանց դա ավելի քիչ հավանականություն է, որ մարդիկ գնան նման քայլերի։ Երբ մարդ գործազուրկ է, երբ մարդ չի կարողանում իր ընտանիքը պահել, հա, երբ հազար ու մի խնդիրների է հանդիպում, նորից ասում եմ, արդարության հետ կապված եւ այլն, եւ նաեւ սոցիալական, ապա մարդ ավելի հեշտ է այդ գնալ ծայրահեղ քայլերի, այդ արգելակները, որ չպետք է գնալ ծայրահեղ քայլերի, ավելի քիչ են, դրա համար անշուշտ կա նաև նման բաղադրիչ, անշուշտ, բայց ես ձեռը պակը մնամ ասել, որ դա հիմնականն է կամ գերական է, հա, բայց որ կա նման բաղադրիչ, կարծում եմ ակնհայտ է բոլորի համար։ Այսինքն այստեղ մենք ունենք տնտեսական բարիկադներ կառուցելու խնդիր իրական։ Գիտեք, տնտեսությունը ինքը բաղադրիչ է քաղաքականությանը։ Էնպես չի, որ տնտեսությունը լավը կլինի, դրա արդյունքում իշխանությունը լավը կլինի, հա, իրականում հակառակ ուղղությունն է։ Իշխանությունը լավը կլինի, պատկերավոր ասած, կլինի նաև լավ տնտեսություն։ Մենք ունենք աշխարհի փորձ, որտեղ շատ փոքր երկրներ, շատ աղքատ բնական ռեսուրսներով դառնում են աշխարհի ամենահզոր մեկշնչին հասնող հնայով, առաջին, ասենք, 20-յակի կամ 10-յակի մեջ են։ Ընդհանրապես, ու ես ասեմ, իմ անձնական կարծիքով, ինչքանով որ ես ուսումնասիրել եմ, ինչքան երկիրը փոքր ու ինչքան ավելի քիչ բնական ռեսուրսներ ունի, ավելի մեծ է շանսը դառնալ շատ
հզոր երկիր եւ նույնքան մեծ է շանսը դառնալ աշխարհի ամենաաղքատ երկիրը, հա։ Մենք հիմա գնում ենք այն ճանապարով, որ կարող ենք դառնալ աշխարհի ամենաաղքատ, ամենախեղճ, ամենախղճուկ երկիրը։ Դա պետք է կանխել, հա, շատ հեշտ, շատ պարզ բանաձևերով են դա իրականացնում։ Ուղղակի բանաձևերը միանշանակ, միանշանակ դա կոռուպցիան, դա մոնոպոլիան, ընտրությունը դա քաղաքական, արդեն գիտեք 21-րդ դարում քննարկել ընտրություններ կեղծել, չկեղծելու արդեն ամոթ է։ Դա 21-րդ դարին հարիր չի։ 21-րդ դարում մենք ընտրություններ կեղծելով մրցունակ երկիր չենք կարող լինել երաշխավորված։ Ուղղակի երաշխավորված է, եթե երկրում ընտրություններ են կեղծվում, երկիրը երկիր դառնալ չի կարող, տնտեսապես նաև, նաև տնտեսապես, նաև սոցիալապես։ Դա, ասենք, աքսիոմ է, դա ապացուցելու կարիք նույնիսկ չունի, հա։ Այնուամենայնիվ, կախնդիր եւ պահանջում է հանգուցալու։ Ինչպես եք տեսնում իրավիճակը։ Կոնկրետ է, կոնկրետ է իրավիճակը։ Ես ձեռն պահը մնամ նման գնահատականներ տալուց, որովհետև ես նախ մասնագետ չեմ, ես ոչ ռազմական մասնագետ եմ, ոչ քաղաքականության մասին կուզեմ խոսել, բայց խնդիրը իմ կարծիքով ավելի շատ այն չի, որ խնդիրը գտնել իրական պատճառները սրա, ինչի էսպես եղավ, ինչ հետևություններ պիտի անի իշխանությունը, ախր չի կարելի երկիրը այսպես կիսա դիկտատորական ինչ-որ պայմաններում պահելով, ասենք, մի խումբ մարդկանց տալ քաղաքական, ֆինանսական, տնտեսական, բոլոր ամբողջ իշխանությունը տալ մի հատ շատ փոքր մարդկանց խմբի, որոնք, ну, այսպես ասեմ, հա, շատ մեղմ ասած չեն փայլում իրենց ինտելեկտով ու երկրի, ասենք, հեռանկարների պատկերացումներով, հա, հեռանկարների վերաբերյալ պատկերացումներով ու սպասել, որ երկրում ինչ-որ նորմալ վիճակ կլինի, դա միամտություն է։ Պիտի հետևություններ արվի ու չգիտեմ, ասենք, ես կարծում եմ, որ քարոռիա պատերազմից հետո գոնե այդ հետևություններ անելու հիմքեր են ստեղծվել գոնե, հա, գոնե գործող իշխանության մեջ, արդեն ինչքան ժամանակ անցել է, բոլորս կարող ենք արձանագրել, որևէ հետևություն չի արվել, բացարձակապես որևէ հետևություն չի արվել, ու կարծում եմ այս դեպքում էլ կլինի, ու մենք արդեն կսպասենք, թե հաջորդը ինչ է լինելու, լավ, ինչ կարա լինի, ակնհայտ է, որ ուղղակի չի կարող շարունակվել, անընդհատ այսպիսի ցնցումներ են լինելու։ Հետաքրքիր է հենց այս ցնցումը տնտեսական հետևանք կունենա թե ոչ։ Գիտեք, Հայաստանում էլի եմ ասում, տնտեսությունը այնքան է կենտրոնացած մի խումբ մարդկանց ձեռքին, որ նման ցնցումները ու ինքը տնտեսությունը որպես այդպիսին կոպիտ, ասենք, հա, այսպես պատկերավոր ասենք, այդպիսի տնտեսություն չկա Հայաստանում։ Օրինակ, Հայաստանում չկա արժեթղթերի շուկա։ Մենք չգիտենք, եթե արժեթղթերի շուկա լիներ, ապա այս պարագայում ինչ կլիներ արժեթղթերի շուկայում, կփլվեր, կբարձրանար, կմնար նույնը, հա։ Մենք ունենք միայն ֆինանսական շուկա, այսպես ձևավոր, ձևական, այսպես, օրինակ, դրամի փոխարժեքը բացարձակապես որևէ փոփոխության չենթարկվեց։ Բացարձակ որևէ փոփոխության չենթարկվեց դա մարտի 1-ի կապակցությամբ 2008 թվականի, ոչ մի փոփոխություն չեղավ հոկտեմբերի 27-ի դեպքերի հետ կապված, այսինքն կտրված ինչ որ, դա այսպես ձևական շուկա է, հա։ Նույն բանը եթե լինի, ասենք, նորմալ տնտեսական համակարգ, առողջ աշխուժ, այսպես, հա, ամենթատ ինչ որ շարժման մեջ գտնվող շուկայում, բորսանք պայթեր ուղակի, հենց այդ միայն այդ դեպքի պատճառով կպայթեր ուղակի, իսկ Հայաստանում ընդհանրապես որևէ ազդեցություն չի թողնում, շուկան չկա, այն ինչը որ պիտի ցնցվեր, չկա ուղակի, հասկանում եք, այդ է խնդիրը։ Այն օպերատիվ քայլերը, որոնք առաջնահերթ են եւ պետք է արվեն, այսպես, ես կխոսեմ մենակ տնտեսական, ես վարչապետի ելույթն էլ, եթե հիշեք, հա, մայիսի 12-ի, դրանից շատ առաջ էլ մենագեր չէ, շատ շատերը, ունակամ տնտեսական լրագրողները, մեկնաբանները ասում էին, մի քանի հարց կա Հայաստանում, խնդիր կա լուծելու, եթե լուծում ենք, գտնում ենք, ուրեմն ամեն ինչ նորմալ է, դա կոռուպցիան է, դա մոնոպոլիստների այսպես ազդեցությունը կտրականապես, արմատապես նվազեցնելն է,
դատական համակարգի անկախությունը ապահովել, նա պետական միջոցների ծախսելու արդյունավետության բարձրացումը։ Եթե այս հարցերը չեն լուծվում, ուրեմն որևէ հույս ունենալ, թե ինչ-որ մի կախարդական փայտիկով ինչ-որ մեկը կգա այստեղ, ինչ-որ մի հատ մեծ գործարան կբացի ու այդ մեծ գործարանով տնտեսություն կզարգանա, նման բան չի լինում, չկա այդպես բան, հա։ Մենք ունենք այդ շատ մեծ գործարաններ, պղնձամոլիբդենային կոմբինատ, չգիտեմ ինչ, բայց փորձը ցույց է տալիս, որ դրանք ավելի հակված են երկրում ճգնաժամ ստեղծելու, քան տնտեսությունը աճեցնելու, հա։ Խնդիրը այդ մեծ կոմբինատների տված օգուտը տրանսֆորմացնել այլ ոլորտների վրա բերելն է, որը հաստատ չի լինում, հա։ Դա է խնդիրը, եթե դա լուծվեց, կլուծվի ամեն ինչ։